եթե ընդդիմությանը այն ամեն ինչին, ինչ որ իրենք այստեղից ամեն անգամ ելույթ են ունենում, կարճ ասեմ, կարող եմ ասել, որ նրանք միայն ստում են եւ այս հարթակը օգտագործում են, այս ամբիոնը օգտագործում են ուղիղ եթերում իրենց սուտը ավելի լսելի դարձնելու համար, բայց ամեն անգամ օդում ասված ստերը գետնի վրա մեր քաղաքացիները այլ բան են տեսնում եւ համապատասխան արձագանք տալիս են, ինչը որ մենք վերջերս տեսանք Վաղարշապատում, ովքեր որ դուք ինձ չպիտի ասեք, ես ինչից խոսեմ։ Լռություն, լռություն։ Չպիտի ասեք, ես ինչից խոսեմ։ Լռություն։ Ամեն անգամ Լռություն, շարունակեք, Տիկին Ես արձագանքում եմ ձեր Եվ մոտեցեք բուն նախագծին։ Ես արձագանքում եմ ձեր ասածներին, խոսեք ընդամենը կամ միայն խոսեք միայն նախագծից, արձագանքը կլինի միայն նախագծից, բայց խոսում եք այնպիսի թեմաներից, որ մենք չենք կարող չարձագանքել, ամեն դեպքում ես չեմ կարող չարձագանքել։ Եթե ամեն անգամ գաք Նիկոլ Փաշինյանի անունը տաք ձեր դատարկաբանությունը այստեղ ավելի հնչեղություն տալու համար, միևնույն Հատ լռեք հələ ու մի հատ լռեք։ Պարոն Սուքիասյան, լռեք մի հատ։ Իմ համար դատարկաբանություն է։ Դուք կարող եք գալ այստեղից ինչ, ասենց ինչ-որ բաներ ասել, մի հատ դատարկաբանության, բա դատարկաբանություն եք, բա ինչ եք ասում։ Ոտից գլուխ դատարկաբանություն եք ասում ու ճիշտ գնահատական է տալի քաղաքական։ Այ քեզ բան։ Կարող եք գիտեք մենակ պիտի գաք ասեք, մենք սուս նստենք, դուք բան անեք։ Չի Դատարկաբանությունը դա ձեր քաղաքական գնահատականն է, որը որ գալիս տեղից ասում եք։ Շարունակեք, Տիկին Վարդանյան։ Բացեք բառարանը եւ դատարկաբանություն բառի իմաստը տեսեք որն է։ Նստի։ Բան, եթե մի րոպե, հարգելի գործընկերներ, լռություն, Տիկին Վարդանյան շարունակեք։ Եթե